Սկսենք հարցադրումներից։ Մարինե Մկրտչյան, Արցախի հանրային հեռուստատեսություն։ Նախ երևի Արցախյան է հանդիպման օրակարգի մասին, բավականին շատ երկար է տեղի ունեցել հանդիպումը, ինչ հարցեր է քննարկել եւ ընդհանրապես IT նպատակի մասին, եւ երկրորդը շատ է խոսվում Արցախի ու Հայաստանի միջև ռազմաքաղաքական դաշնքի անհրաժեշտության մասին։ Արդյոք դուք անհրաժեշտություն տեսնում եք, խնդրում եմ երկու նախարարներն էլ պատասխանեն այդ հարցին։ Շնորհակալություն։ Գալություն, ձեր առաջի հարցը վերաբերվում էր մեր օրակարգին այստեղ Արցախում, այո, օրակարգին։ Շատ լավ, շատ շնորհակալություն ձեզ։ Արցախի մեր այս այցը ինքը եզրափակիչ փուլն էր, ծրագրի փուլ, եզրափակիչ փուլն էր մեր Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարների տարեկան հավաքի ծրագրի։ Եվ շատ խորհրդանշական էր, որ մենք ավարտում ենք այստեղ Արցախում մեր դեսպանահավաքը, եւ ինքը տարբեր առումներով ուներ կարևորություն, առաջինը լինել Արցախում խորհրդանշական պահը, լինել Արցախում այսօր եւ միասին տոնել Արցախի այս 28-րդ տարեդարձը անկախության։ Մյուս կարևոր հարցը այն է, որ մենք միանշանակ նպատակ ունենք օգտագործելու այս առիթը նաև մեր դիվանագիտական անձնակազմերի, մեր կողմից դա վերաբերում մեր արտերկրներում աշխատող մեր անձնակազմին, մեր ղեկավարների ներկայացությունների եւ Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության անձնակազմի միջև խորացնելու եւ ամրապնդելու երկխոսությունը։ Մենք ունենք բավական հստակ ձևավորված օրակարգ աշխատելու միասին, որպեսզի ավելի համապարփակ եւ համալրված պահենք մեր մոտեցումները, մեր ընկալումները, մեր գնահատականները առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքակարգավորման գործընթացի ենթատեքստում եւ նաեւ օրակարգային տարբեր բազմաթիվ այլ հարցերի շուրջ։ Սա հիասքանչ լավ առիթ էր, և մինչև այս ասուլիսը մենք իրականացնում էինք այդ գործառույթը, շատ լավ մտքերի փոխանակում էր, երկխոսություն էր, որը նշանակություն ունի մեզ համար շատ մեծ։ Եվ իհարկե այն կարևոր հանդիպումը, որ եղավ նաև Արցախի Հանրության նախագահի հետ, մեր դիվանագիտական կորպուսի, մեր ներկայացուցիչների ղեկավարների և Արցախի Հանրապետության նախագահի միջև նույնպես շատ էական էր, այն առումով, որ հնարավորություն էր առաջին դեմքից լսել այն բոլոր գերակայությունների, թե անվտանգության, թե զարգացման օրակարգերի վերաբերյալ Արցախի նախագահի և Արցախի ղեկավարության մոտեցումները և իրականացող քաղաքականությունը, և նաև մտքեր փոխանակել մեր դեսպանների հետ։ Սա ես համարում եմ շատ դրական, և ինքը հիասքանչ ամփոփում էր մեր բոլոր աշխատանքների, որ մենք իրականացնում էինք ուղիղ մեկ շաբաթ, և ուզում եմ նորից ընդգծել, ասել եմ բազմիցս, բայց ուզում եմ ընդգծել, որ սա շատ, շատ ընդարձակ խորհրդաժողով էր մեզ համար, շատ կարևոր, մենք բովանդակային երկօրյա քննարկումներ ենք ունեցել տարբեր հարցերի շուրջ, հիմնական երեկողություններով, անվտանգության օրակարգի վերաբերող, զարգացման օրակարգին վերաբերող և իմիջային, այսպես ասենք, օրակարգին վերաբերող։ Մենք ունեցել ենք առանձին վերցրած հանդիպումներ, առանձին կազմակերպված հանդիպումներ մեր տարբեր համայնքների հետ, գործարար շրջանակների, գինեգործների։ Մենք ունեցել ենք հանդիպում ՎԵԱՓԱՌ-ի հետ, որովհետև նույնպես այդ ուղղության մեջ մենք ունենք բավական արտաքին ոլորտին վերաբերվող և Սփյուռքին վերաբերվող հարցերում մենք ունենք բավական ընդհանուր, այսպես ասած, աշխատանքային դաշտ։ Շատ էական տեղ գրավեց մեզ համար հանդիպումը Ազգային ժողովում Հայաստանի, և այդ նույն ներառական և գիտեք, շատ խորքային քննարկումները, որ մենք ունեցանք Ազգային ժողովում, շատ մեծ նշանակություն եմ տալիս դրան, և շատ կարևոր էր այդ գործառույթը իրականացնել, և վերջապես
նույնչափ մեծ ընդգծված կարևորություն եմ տալիս նաև մեր հանդիպումներին, մեր աշխատանքին, որը տարվեց Գյումրիում, մարզային զարգացումը Հայաստանի շրջանների զարգացման օրակարգին անմիջապես ներգրաված լինելու առումով և անմիջապես զգալու, ընկալելու, թե ինչ գերակայություններ, ինչ կարևորություն ունի դա մեր կառավարության համար և մեր զարգացման օրակարգի համար և մարզերի ղեկավարների և ներկայացուցիչների հավաքը և հանդիպումը դեսպանների հետ Շիրակում, Գյումրիում շատ մեծ նշանակություն ուներ և իսկապես այդ առումով ամփոփելով, սա առաջի ամփոփումն է, մենք դեռևս ավելի խորքային, ավելի թիրախային գործ ունենք անելու ամփոփելու և ուրվագծելու մեր աշխատանքները, որտեղ սաղի մասը դա գնահատելն է և ուրվագծելն այն բոլոր անհրաժեշտ քայլերը, որոնք վերաբերվում են մեր արտաքին քաղաքականության մասով, մեր կառավարության գործունեության ծրագրի իրականացման էֆեկտիվ իրականացմանը, որի համար բնականաբար մեր ներկայացուցիչները արտերկրում ունեն անմիջական դերակատարներ են։ Ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, ես կարծում եմ, որ այս հարցի վերաբերյալ ես ներկայումս կխուսափեմ որևէ մեկնաբանությունից, որովհետև ես կարծում եմ, որ մենք մենք դեռևս կարիք ունենք որոշ չափով խոսելու, գնահատելու։ Մեզ համար նորից եմ ուզում ընդգծել, ես անմիջապես լինելով մասնակից բանակցային գործընթացի և աշխատելով այդ ուղղությամբ, առաջի հերթին ուզում եմ ընդգծել շատ էական կարևոր հարց նորից և նորություն չեմ ասում, բնականաբար, որ Արցախի հարցը Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցը, դրա խաղաղ կարգավորման հարցը, Արցախի հարցը առաջի հերթին մարդու հարց է, առաջի հերթին մեր հայրենակիցների ֆիզիկական էգզիստենցիալ ֆիզիկական անվտանգության հարց է։ Սա գերակա կարևորագույն խնդիրն է մեր բոլորիս համար, համազգային հարց է և դրանից բխող ստատուսի հարցը, այս երկուսը միասին ձևավորում են մեր կարևոր գերակայությունները։ Այս շրջանակում մենք իրականացնում ենք քաղաքականություն խաղաղ կարգավորման գործընթացի շրջանակներում և ուզում եմ նորից կընդգրկնել, որ խաղաղությունը այլ ընտրանք չունի և մենք այս կետը պնդում ենք հիմնվելով առաջի հերթին այն ինքնավստահության վրա, ինքնավստահության, որ Լեռնային Ղարաբաղը և Հայաստանը ունեն բավարար կարողություն, այսպես ասենք, խաղաղության օրակարգը առաջ տանելու համար, խաղաղության շուրջ աշխատելու համար, բավական կարողություն պաշտպանվելու և խաղաղության օրակարգը առաջ տանելու համար։ Եվ սա գերակա խնդիրներն են, որի նպատակին ծառայելու է յուրաքանչյուր գործողություն պետք է լինի մտածված, գնահատված և գիտակցված։ Մնացած մեկնաբանություններից ես ներկայումս կխոսապեմ, շնորհակալություն։ Մենք բարձր ենք գնահատում այն հանգամանքը, որ այսօր մեր գործընկերները այստեղ են, ասեմ, որ վերջի տարիների համար սա աննախադեպ խորհրդակցություններ, համատեղ խորհրդակցություններ երկու հայկական հանրապետությունների, արտգործնախարարությունների կենտրոնական ապարատների և արտերկրում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական և հետպատոսական ծառայությունների ղեկավարների վերջին նման հանդիպումը տեղի ունեցել 2003 թվականին, 16 տարի առաջ, և մենք շատ ուրախ ենք, որ պարոն Նացականյանը ընդունել է այդ գաղափարը, որ նման ձևաչափով մենք հանդիպենք և շատ օգտակար քննարկում ենք մենք ունեցել, փակ քննարկում էր առանց ձեր մասնակցությամբ, որը հնարավորություն տվեց ավելի ազատ մտքեր փոխանակենք։ Նաև մեր գործընկերները
որոնք աշխատում են արդ երկրում, իրենք էլ են շատ բարձր գնահատել այս մեր խորհրդակցությունների արդյունքները, որովհետև իրենք լիցքավորված են վերադառնալու իրենց հյուրընկալ երկրներ և աշխատելու են առաջ քաշելու, պաշտպանելու հայկական շահերը։ Գիտեք, որ մեր երկու նախարարությունների միջև շատ ակտիվ համագործակցություն է տեղի ունենում և նախարարների մակարդակով և նախարարների տեղակալների և տարբեր ստորաբաժանումների և այս տարի ամռանը մենք նաև առաջի անգամ ստորագրել ենք խորհրդատվությունների պլան, մինչև 2020 թվականի ավարտը այն գործելու է և այսօր խորհրդակցության ժամանակ էլ մենք լի կոնկրետ հարցերի շուրջ պայմանավորություններ ենք ձեռբերել այդ աշխատանքային հաստատուղթը կյանքի կոչելու առումով։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, իմ տեսակետը ես բազմիցս արտահայտել եմ, իհարկե այս հարցը քննարկման փուլում է, նաև անվտանգության խորհրդի համատեղնիստի ժամանակ անդրադարձ է կատարվել, կարծում եմ, որ դրական ընթացքի արդյունքներում մենք կարող ենք ստանալ մի իրավիճակ, երբ ունենալով նման փաստաթուղթ, այդ փաստաթուղթը կընդգծի մեր Արցախի Հանրապետության սուբյեկտայնությունը և որոշ չափով դրական ազդեցություն կունենա նաև Հայաստանի համար որոշակի ճնշումներից խուսափելու իմաստով, բայց կրկնում եմ, սա համատեղ աշխատանքի արդյունքում պետք է այդ որոշումը ընդունվի և կյանքի կոչվի։ Շնորհակալություն։ Ազատ Արցախ Ռուզան Իշխանյան, ես իմ հարցը ուղղում եմ երկու հայկական պետությունների արտգործնախարարներին և ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ հողպետություններից մեկի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի օգոստոսի 27-ի հայտարարության վրա։ Նա շատ սենսացիոն հայտարարություն արեց, ասելու, որ մենք տեսնում ենք, որ աշխարհում արդեն արևմտյան գերիշխանության ավարտն է։ Սա փաստորեն սրահասեատերը ԵԱԿ Մինսկի խմբի մյուս համանախագահ հողպետությունն է, Միացյալ Նահանգները, և սա ես կցանկանայի ուղղակի դուք որպես արտգործնախարարներ ասեիք, արդյոք այս հայտարարության մեջ դուք վտանգ տեսնում եք, մեկնաբանեիք և ինչպիսի հնարավոր հետևանքներ կարող է ունենալ այս հայտարարությունը։ Նա ուղղակի այսպիսի նաև մտքերը արտահայտել, որ աշխարհաքաղաքականության մեջ փոփոխություններ են տեղի ունենում, Չինաստանը մղվում է առաջին պլան, Ռուսաստանը ռազմավարության մեջ հաջողության է հասնում, իսկ Եվրոպան հնարավոր չէ առանց Եվրոպայի անվտանգությունը հնարավոր չէ առանց Ռուսաստանի։ Ինչ վտանգերի մեջ պարունակում այս հայտարարությունը։ Շնորհակալություն ձեր հարցի համար, կարծում եմ, որ ձեր հարցի պատասխանը պահանջում է առանձին կոնֆերանս, խորը գեոքաղաքական զարգացումների բազմակողմ վերլուծության համար, և սա մի հարց է, որը բնականաբար միջազգային հանրության և միջազգային էքսպերտային հանրության և քաղաքական հանրության մշտական քննարկման հարց է, դրա համար պատասխանը կարող է լինել։ Իսկ եթե համառոտ բարոմնացականը, եթե հասկանում եք ինչպես է, ես կարող եմ ձեզ պատասխանել հետևյալ ձևով. Մենք օգոստոսի 27-ին բացեցինք մեր դիվանագիտական կոնֆերանսը։ Եվ այնտեղ երկու ելույթ հնչեց, մեկը Հայաստանի վարչապետի կողմից և մյուսը Հայաստանի արտգործնախարարի, այսինքն ներկայացրությամբ իմ կողմից։ Եվ իմ ելույթում ես կուզեմ հիշեցնել, որ մենք շատ ընդարձակ անդրադարձանք հիմնվելով մեր քաղաքականության վրա, կառավարության ծրագրի վրա, բայց ավելի ընդարձակ ձևով անդրադարձանք մեր գերակայություններին, թե աշխարհագրական գերակայություններին, թե թեմատիկ գերակայություններին։ Ես կարող եմ դրանք կրկնել, բայց դա արտահայտված է ելույթի մեջ, վստահ եմ, որ դուք արդեն դա ընդերցել եք։ Ուզում եմ ընդգծեմ, որ այս ամենը հիմնված էր մեր գերակայությունները, աշխարհագրական և թեմատիկ, հիմնված էին մեր այն արտահայտած
արժեքների եւ շահերի համադրման եւ արտաքին քաղաքականության իրականացման հիմնական սկզբունքների վրա, որոնք արտահայտված էին այդ ելույթում, այսինքն մեզ գնահատելով, ճանաչելով, թե ինչ պետություն, ինչ ժողովուրդ ներկայացնող, ինչ ժողովուրդ ենք ներկայացնում արտաքին ոլորտում, ինչ արժեքներով ենք առաջնորդվում, ինչպես ենք համադրում մեր արժեքները մեր շահերին, ինչպես ենք արժեքները դնում գործողության մեջ եւ գնահատում մեր շահերը փոփոխվող աշխարհում, այդպես է մեր կոնֆերանսի անվանումը, եւ մենք բավական ընդարձակ խոսել ենք այն սկզբունքների մասին, որոնց հիման վրա իրականացնում ենք արտաքին քաղաքականություն, դա ինքնիշխանությունն է, համահայկականությունն է եւ փոխգործակցությունը։ Եվ այդ ելույթում բավական ընդարձակ ասված է, թե մենք ինչ նկատի ունենք։ Եվ նաեւ ընդգծված է շատ հստակ, որ արտաքին քաղաքականությունը ծառայում է մեկ կարևորագույն նպատակի, մեր ներքին նպատակների, մեր ազգային նպատակների լավագույնս հետապնդմանը, իրականացմանը, օգտագործելով միջազգային համագործակցության, միջազգային ներգրավումների բոլոր հնարավոր հարթակները։ Այսինքն արտաքին քաղաքականությունը ուղղված է առաջին հերթին մեր ազգային նպատակներին եւ մեր ազգային շահերին։ Այդ առումով որ մենք ձևավորել ենք մեր գերակայությունները եւ համապատասխանաբար գնահատում ենք մեր գործողությունները ըստ տարբեր հնարավորությունների եւ մարտահրավերների, որոնք առաջ են գալիս եւ շարունակում են գալ այս փոփոխվող աշխարհում, եւ համապատասխանեցնում ենք մեր քաղաքականությունը, որը նաեւ ունի սկզբունքներ, քաղաքակրթական սկզբունքներ, ժամանակակից սկզբունքներ, որոնցից մենք չենք հրաժարվելու, եւ դրա հետ մեկտեղ համադրելը մեր շահերը ռեալիստ աշխարհում, համադրելով մեր շահերը մեր սկզբունքների հետ, առաջ տանելով մեր նպատակները։ Ինչ վերաբերվում է, դուք նաև անդրադարձակ կամ ակնարկեցիք Ֆրանսիայի դերը որպես Յակը Մինսկի համանախագահ երկիր, նորից պիտի կրկնեմ, որ մեզ համար ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը եղել եւ մնում է ներկայիս միակ գործող եւ արդյունավետ ձևաչափը, որի մեջ մենք իրականացնում ենք, հետապնդում ենք խաղաղ կարգավորման գործընթացը։ Երևի թե այսքանով կսահմանափակ։ Պարոն Մայելյան, դուք ակնկալում եք համանախագահող պետությունների հարաբերություններում որոշ զարգացումներ։ Ես չեմ կարծում, որ կարող է բացասական ազդել այդ հայտարարությունը Մինսկի խմբի աշխատանքների վրա, հատկապես համանախագահների աշխատանքի վրա, որովհետև մեր այս վերջի տարիների փորձը եւ Մինսկի խմբի աշխատանքների պատմությունը ցույց է տալի, որ իրենք գոնե այս հարթակում համերաշխ են աշխատում, չնայած որ իրենք ունեցել են կամ կարող են ունենալ հակասություններ իրար մեջ։ Այսինքն այս առումով Արցախի հարցը միավորող դեր է կատարում, եւ սա կարեւոր է, որովհետեւ քանի որ նման մարտահրավերներ եղել են նաեւ անցյալում Ռուսաստանի, Ամերիկայի միացյալ նահանգների միջև, գիտեք, որ ճգնաժամային շրջաններ են եղել եւ այլը, բայց դա որևէ կերպ չի ազդել իրենց աշխատանքների վրա, եւ ես կարծում եմ, որ այս մարտահրավերը եւս կհաղթահարվի։ Անի Ավանեսյան, Արցախ պրես լրատվական գործակալություն։ Պարոն Մնացականյան, ինչ քայլեր են ձեռնարկվում Ադրբեջանում գտնվող հայ զինծառայողի հետ վերելուղությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Ես նորից պիտի կրկնեմ, որ հաշվառանքով զգայունությունը հարցի որոշ զգուշություն ենք մենք զգուշությամբ ենք մոտենում մեր մեկնաբանություններին, այս հարցով մեզ մոտ կա բնականաբար մեր ես անմիջապես աշխատում եմ բոլոր մյուս գործընկերների հետ, որոնք անմիջական առնչություն ունեն սրան Երևանի իմ գործընկերների հետ, պաշտպանության նախարարի և մյուս գործազգային անվտանգության։ Կա շատ էական դերակատարություն Կարմիր Խաչի կողմից,
շատ անհանգստացնող հարց է։ Դուք գիտեք, որ մենք իցույց դրեցինք մեր մոտեցումը, որ վերաբերվում էր նախկին իրավիճակին Գերիին, որը հայտնվել էր Հայաստանում, և մենք իրականացրեցինք այդ քայլը և այդ վերադարձը։ Մենք մեզ համար շարունակում է մնալ, իդեպ ձեմ նորից կրկնել, շարունակում է շատ անհագստացնող հանգամանք լինել Կարեն Ղազարյանի ճակատագիրը, և այս նոր իրավիճակը իհարկե որ ստեղծվել է մեր այս նոր իրավիճակը ինքը նույնպես պահանջում է շատ զգուշություն, որտեղ հասկանանք մարդկային կյանքի հետ գործում ենք և մարդկային մարդու ճակատագրիկի հետ գործում ենք, սա շատ մտահոգիչ է, շատ անհանգստացնող, և շարունակել ենք մաքսիմալ գործադրել բոլոր հնարավոր ջանքերը, որպեսզի լուծումներ գտնենք։ Կներեք, որ ավելին չեմ կարող ասել։ Շնորհակալություն։ Առաջին լրատվական կայք, Սիրանուշ Պապյան, հարցի երկու նախարարներին եմ ուղղում։ Նիկոլ Փաշինյանը վերջերս դեսպանների հետ հանդիպմանը նշեց, որ Արցախի հարցում դառնացած է, ստացել է այնպիսի ժառանգություն, որ ինչի արդյունքում ինքը դառնացած է։ Մասնապես ուզում եմ իմանալ, ձեզ հայտնի է, թե այդ ինչ ժառանգություն է, հատկապես Արցախի իշխանություններին, որ անդադար հետևել են բանակցային գործընթացին, թե Հայաստանի իշխանությունները ինչ որ բան, նախկին իշխանությունները ինչ որ բան թաքցրել են, ինչ ժառանգություն է ստացել Նիկոլ Փաշինյանը, որ դառնացած է, հնարավոր է դա տարածքների հանձնում, չգիտեմ, ինչ տարբերակ է դա։ Շատ լավ, կարծես մենք երկրորդ անգամ ենք այս վերանանդարանը դառնում այս նույն հարցին։ Ես կպատասխանեմ նորից իմ մասով, որ մենք ունենք, իրավիճակ, ես արդեն առիթ ունեցա անդրադառնալու այն հիմնական գերակա մեր հարցերին, կարևոր հարցերին, առնչվում են անվտանգության և ստատուսին, կան բազմաթիվ այլ պարամետրեր, և մեր համար կարևորագույն հարցը պարամետրերի համադրումն է, այնպիսի համադրումն է, որը հնարավորություն է տալիս մեզ տեսնել, որ մեզ համար գերակա երկու հարցը արտահայտված են լավագույնս, արտահայտված են ըստ մեր հիմնական անհանգստությունների, այսինքն անվտանգություն և ստատուս։ Այստեղ տարբեր պարամետրերի բանակցային դեպքում, բանակցային փաթեթում տարբեր պարամետրերի այնպիսի համադրությունն է, որտեղ մենք ունենք արտահայտումը մեր մտավախություն, մեր հիմնական կարևոր հարցը, և մեր ձգտումը բանակցային գործընթացում ուղղված է հենց դրա։ Ես այսքանով կսահմանափակեմ պատասխանելու ձեր հարցին։ Լուսինե Թևոսյան, ապարաշտարտ։ Ես հիմա չեմ ուզում ժառանգության մասին խոսել, ես ավելի առաջ եմ նայում, կա Հայաստանի Հանրապետության նոր կառավարությունը, կա մեր համագործակցությունը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հետ, և իմ ամենօրյա կապը նախարար Մնացականյանի հետ, մենք առաջ ենք նայում, մենք միասին աշխատում ենք, եթե անգամ ինչ-որ ժառանգություն այնպես չի եղել, մեր նպատակն է շտկել այդ իրավիճակը, և օրինակ վերեմ, օրինակ Արցախի ներկայացուցիչների վերադարձը, օրինակ բանակցային սեղանի շուրջ շատ հստակ դրված է Հայաստանի նոր կառավարության կողմից, և դա լիովին համընկնում է Արցախի մոտեցումների հետ, և այս առումով մենք միասին աշխատում ենք, այսինքն Հայաստանը դա որպես նախապայման չի դնում այդ հանդիպումների շարունակման համար, բայց միևնույն ժամանակ առաջ է քաշում այս հարցը, պաշտպանելով այս առումով մեր շահերը։
Այսինքն սա մի օրինակ է եւ մենք նման օրինակներով համագործակցելու պետք է առաջ գնանք եւ հասնենք հայանպաստ լուծման այսքան։ Շնորհակալություն։ Այսօր պարոն Նացականյան, խոսքը սղում եմ ձեզ, Ստեփանակերտ տեսթի գլխավոր խմբագիր Սոֆիա Սարգսյան, դուք ձեր ելույթում նշեցիք, որ Սփյուռքի հետ ունեք աշխատանքային դաշտ, մի քանի խոսքով մանրամասնեք, խնդրեմ, ինչ են տալիս այդ աշխատանքները և մենք ինչ ձեռքբերումներ ունենք այդ աշխատանքի արդյունքում, շնորհակալություն։ Հարցը շատ լայն է, շատ ընդարձակ է, դուք գիտեք, որ Սփյուռքի հետ մեր հարաբերությունները, ես նույնիսկ չեմ ուզում այդպես ձևակերպել, մեր այդ ամենը արտահայտված է նաև մեր համահայկականության սկզբունքի մեջ, որը արտահայտվել է Հայաստանի Հանրության վարչապետի կողմից, այստեղ Ստեփանակերտում, ի դեպ, օգոստոսի 5-ին, դրա մասին մենք խոսել ենք մեր դեսպանահավաքի ժամանակ, դրա մասին մենք ունենք շատ ընդարձակ օրակարգ և ձևավորող զարգացող օրակարգը մեր նորանշանակ, մեր բարձր Սփյուռքի հարցերով բարձր հանձնակատարի հետ, պարոն Զարեսինյանի հետ, և այս ամենը, գիտեք, եթե ես ճիշտ հասկացած եմ, ինչ ձեռքբերումներ ունենք, մենք անկեղծ ասած այնքան շատ բան ունենք այս միասնական օրակարգի մեջ, որ նորից ասեմ, առանձին կոնֆերանս պիտի հավաքենք սրա շուրջ, բայց խնդիրը հետևյալն է, որ բնակարան, ինչպես, որ երկրում, այնքան մեծ է ծավալը աշխատանքի, նայեք, դիվանագիտական կորպուսը Հայաստանի անմիջական տերակատարություն ունի այս հարցերում այն առումով, որ մեր դիվանագիտական ներկայացուցիչները դա առօրյա շփման առաջիկիցն է Սփյուռքի հետ, և չափազանց մեծ նշանակություն ունի մեզ համար այս օրակարգը և ավանդական 28 տարիների ընթացքում, որտեղ շատ բնական, շատ-շատ բնական է, որ մենք ունենք օրակարգում նաև Հայաստանի կառավարության կողմից ձևավորված այդ գերակայությունը մեր համահայկականության և համահայկական համազգային օրակարգի կոնտեքստում, որտեղ պետությունը որպես համազգային կարևոր ինստիտուտ իր սուվերենությամբ չափազանց մեծ նշանակություն է տալիս, գործառույթ ունի և ներուժ ունի աշխատելու այդ մեր, ի վերջո, մեր ինքնության պահպանության, պաշտպանության և զարգացման օրակարգի շուրջ, այո, որտեղ մենք ունենք, գիտեք, Արցախի գործոնը, որը նույնպես պահպանության, պաշտպանության և զարգացման մեր ինքնության հարցում առանձնահատուկ նշանակություն ունի Արցախը և Արցախի այս պարունելիք և Արցախը, Արցախի հաջողությունը, Արցախի զարգացումը։ Սփյուռքի հետ օրակարգը ինքը կառուցվում է հենց այս բոլոր հարցերի շուրջ։ Մենք ունենք համահայկականությունը արտահայտվում է մեր համազգային ներուժի լավագույնս օգտագործելու, այստեղ միասնականությունը, միությունը, թե վերաբերվում է առաջերդին մեր կարողությանը այս բոլոր տարբեր ազգային ինստիտուտներին, ինստիտուտների ներուժը լավագույնս ուղել մեր համազգային օրակարգին, որը առաջին հերթին վերաբերում տարբեր հարցեր, ներառյալ մեր քաղաքակրթական, պատմական, մեր ինքնության օրակարգին, լինի դա Հայաստան, լինի դա բոլոր մյուս տեղերում, Սփյուռքում մենք ունենք տեղեր, ունենք շատ խորը քաղաքակրթական մշակութային ժառանգություն, որտեղ մենք ունենք, գիտեք, մեր Սփյուռքը տարբերվում է առաջերդին նրանով, որ ինքը ինստիտուցիոնալ բավական զարգացած է, կազմակերպություններ, օրինակը բերվեց Հոյդայի, բայց դա կազմակերպություններից մեկն է, որը բավական մեծ ինստիտուցիոնալ ներուժ ունի Սփյուռքում, կան բազմաթիվ այլ կառույցներ, եկեղեցու դերակատարությունը, տարբեր եկեղեցների դերակատարությունը, կա մշակութային, կրթական, պրոֆեսիոնալ կազմակերպությունները, կան համայնքային, ինչպիսին օրինակ HBU-ն, և այլն, և այլն, և այլն,
կան անհատները, որոնց գործունեությունը նույնպես նպաստում է այդ համահայկական համազգային օրակարգի առաջմղմանը։ Մենք ունենք այդ դրա պաշտպանության խնդիր։ Մենք ունենք այդ ռեսուրսի օգտագործմանը կարևորագույն մեր ինստիտուտի, որը մեր սուվերենությունն է, պետության զարգացման օրակարգի, համազգային ներուժի օգտագործմանը լավագույնս օգտագործ։ Եվ մենք նորից ունենք բազմաթիվ լավ հիասքանչ կարևոր օրինակներ, թե ինչպես է համազգային ռեսուրսը աշխատում պետության զարգացման օրակարգի շուրջ։ Մենք ունենք հայնադարձության խնդիրը, որքանով Հայաստանը տուն է համայն հայության, օջախ է համայն հայության։ Սա արտահայտվում է նաև ներկայիս օրակարգի շրջանակներում, որքան վտանգներ կան և որքան, այսպես ասած, մարտահրավերներ կան, որոնք առնչվում են նաև մեր համայնքներին և նրանց պաշտպանությանը, մեր ներկայությունը, այնպես մեր հումանիտար գործողությունը Սիրիայում, դրա օրինակներից մեկն է, 22,000 մեր հայրենակիցները Հայաստանում, դա օրինակներից մեկն է, բայց չի սահմանափակվում դրանով։ Մենք ունենք նորից անդրադառնալով հարցին, մենք ունենք, երբ որ դուք Հայաստան եք գալիս, դուրս եք գալիս օդակայանում, դա արտահայտություններից մեկն է, այդ համազգային ռեսուրսի օգտագործմանը մեր պետության զարգացման համար։ Եվ այլն։ Այսինքն, ձեր հարցը, եթե մենք ինչ-որ վիճակագրական բանի վերացենք, ստեղ կարող ենք ուղղակի կորցնենք կոնտեքստը, որ ինչն է լավ, ինչն է վատ, հա, բայց ես ձեր հարցի շրջանակում ես ավելի ուզում եմ անդրադառնալ ավելի այդ խորքային իմաստությանը, թե ինչ է նշանակում համահայկականություն։ Եվ այդ առումով սա ոչ թե մեզ վերածել նա ինչ-որ մի կարգավիճակի, որտեղ մենք առանձնահատուկ ենք և այն, ոչ մի դեպքում, սա ուղղակի գիտակցումն է մեր որպես քաղաքակրթություն, որպես ժողովուրդ, որպես պետություն և մեր այս յուրահատկություններից ելնելով, ի վերջո մեր սփյուռքի գոյությունը, իր մեծ մասով մենք մի ժողովուրդ ենք, որը ունի երկար պատմություն տարբեր ժողովուրդների հետ ապրելու։ Եվ նորից ես կուզեմ անդրադառնալ այն ելույթին, որը ես հնչեցրեցի մեր 27-ի օգոստոսի 27-ի մեր արին։ Այո, մենք ունենք հսկայական փորձ, ազգային փորձ ապրելու, աշխատելու բազմաթիվ քաղաքակրթությունների հետ, կրոնների հետ, ժողովրդների հետ, պետությունների հետ։ Մենք գիտենք լավագույնս, թե ինչ է նշանակում համերաշխություն քրիստոնեության և իսլամի միջև։ Լավագույնս է, մեր ազգային փորձով գիտենք։ Մենք գիտենք, թե ինչ է նշանակում ապրել տարբեր երկրներում և լինել մասնակից այդ երկրների, այդ պետությունների զարգացմանը, պաշտպանությանը և միևնույն ժամանակ չկորցնել մեր ինքնությունը։ Մենք որքան հայ մարդիկ եղել են և պաշտպան իրենց որդեգրած երկրի, գիտեք, երկրի համար, և ներդնող, և զարգացմանը նպաստող, և միևնույն ժամանակ շարունակել են մնալ հայ։ Այսինքն այդ առումով դա մեծ հարստություն է, բայց եթե մեկ ևս քայլ անենք և տեսնենք, որ ինչու է մեզ մոտ այդքան մեծ թիվ սփյուռքի, որտեղ մենք ունենք նաև շատ յուրահատուկ կարգավիճակ, երբ որ մենք որպես ազգ, որպես ժողովուրդ շարունակում ենք մնալ այդ ժխտված արդարության պայմաններում ապրող ժողովուրդ, 105 տարի անց մենք չենք կարող ստանալ այն արդարության անհրաժեշտ մակարդակը, որի հիմքում դրված է բավական մեծ, որը հիմքն է այսօրվա սփյուռքի և շարունակականորեն բավական ծանր վեր գիտակցության համար մեր ժողովուրդ։ Այս առումով է, որ համահայկականությունը արտահայտվում է ուղղակի այդ գիտակցության մեջ, թե ով ենք մենք, առանց սա ես որևէ դեպքում չպետք է արտահայտվի որպես ինչ-որ էքսկլյուզիվ ինչ-որ մի բան, այլ ուղղակի խորապես գիտակցելով, թե մենք ով ենք, ինչ մարտահրավերներ ունենք, ինչ համազգային օրակարգ ունենք և ինչպես մենք պետք է անհրաժեշտ է մեզ միավորել մեր համազգային ուժերը,
համահայկականության կոնտեքստը սրա մեջ միավորել մեր ուժերը, մեր համազգային նպատակները, որի մեջ նաև առանձնահատուկ դերակատարություն ունի պետությունը, որպես միգուցե ամենաէֆեկտիվ, այսօրվա իրողության մեջ ամենաէֆեկտիվ, ամենակարևոր, ամենաուժեղ ինստիտուտը, սուվերենությունը որպես ազգային ինստիտուտ, որը մեզ նպաստում է մեր համահայկական օրակարգի առաջ մղմանը։ Շատ երկար կարելի է շարունակել սրա մասին խոսել, որտեղ իրապես շատ-շատ կարևոր հարց է, ուզում եմ կրկնեմ, սա մեր ներուժի ներգրավման և համալերման, համախմբման հարց է, ոչ թե ուղղակի պարզունակ միասնության հարց է, պարզունակ միասնության մասին չի խոսքը, այլ ճիշտ օգտագործման, համալերման մեր ազգային կարողությունների, որոնք ես կարծում եմ, որ միակը չեմ, այլ սա մեր ազգային կոնսենսուսն է, որ մենք կարող ենք դա անել, եթե մենք այսպես հաջողած ենք եղել նպաստելու բազմաթիվ հարցերում և ունենք հեղինակություն, և ունենք ճանաչելիություն, և ունենք հարգանք, և այդ ամենը հաշվի առնելով, չենք փախնում մեր խնդիրներից, գիտենք մեր թույլ կողմերը, գիտենք մեր խնդիրները, բայց բոլոր դեպքերում միանշանակ է, որ մեր հավաքական ներուժը բավական ամուր է ու ուժեղ է, որպեսզի նպաստի մեր համազգային օրակարգի առաջ մղմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերջերս հայտարարել, որ իշխող քաղաքական ուժը որևէ քաղաքական ուղղության չի պատկանում, այդ դեպքում կոնկրետ քաղաքական ուղղություն չունի, որևէ չեն կարող ասել, որ կենտրոն է, աջ է, ձախ է, ոչ ուղղություն կոնկրետ չունի, հիմա այդ դեպքում ինչպես եք պատկերացնում համագործակցությունը եվրոպական կառույցների հետ, հատկապես այնպիսի կառույցների հետ, օրինակ Եվրախորհրդանը, որտեղ պետք է կոնկրետ քաղաքական ուժը, կոնկրետ քաղաքական ուղղվածության իր խմբի հետ համագործակցի։ Շնորհակալություն։ Արդեն 6 ամիս է, ինչ ունենք նոր խորհրդարան, ես ձեզ կպատասխանեմ այսպես, այս 6 ամսվա ընթացքում եղել են բավական զարգացումներ, 6-ը չէ արդեն, 8-9 երրորդ ամիսը, և նաև այս ամբողջ այն ժամանակահատվածում եղել են բավական զարգացումներ, որոնք պետք է ասեմ բավական գոհնությամբ, որովհետև դիվանագիտական կորպուսը մեր, նաև անմիջական տեսնում է անմիջապես և համագործակցում է մեր պարլամենտական գործընկերների հետ, պարլամենտական դիվանագիտությունը չափազանց կարևոր ուղակ է, ես այսինքն ուղղություն է մեր գործում, մեր արտաքին քաղաքականության իրականացման գործում. Այս ժամանակահատվածում մենք կարողացանք իրականում բավական արագ ձևավորել մեր համապատասխան թիմերը, որոնք ներգրավել են թե երկող մակարդակող բարեկամական խմբերի ձևավորման գործում, թե առավել ևս տարբեր խորհրդարանական վեաժողովների ձևաչափերում, թիմերը ձևավորվել են, փորձը իրենց անցել են, և հիմնական դրանք դուք անդրադարձաք եվրոպական ուղղությանը, դա միայն եվրոպական ուղղությամբ չի սահմանափակվում, կաշխատում ենք տարբեր այլ խորհրդարանական ձևաչափերում, մենք Հայաստանը նկատում, տարբեր այլ խորհրդարանական ձևաչափերում, նույն ՀԱՊԿ-ը, ԱՊՀ-ն ունեն իրենց խորհրդարանական ձևաչափերը, տարբեր այլ ուղղությունների մեջ կա, ինչ վերաբերում է եվրոպական ուղղությանը, մենք ունենք ԵԱԿ-ը խորհրդարանական վարժողը, մենք ունենք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վարժողը, մենք ունենք համագործակցության համապատասխան ձևաչափ Եվրոպական պարլամենտի հետ, ում են բաց թողում ՆԱՏՕ-ի պարլամենտական խորհրդաժողովի շրջանակներում ունենք մենք ձևաչափ աշխատանքային։ Այս առումով, այս ամիսների ընթացքում մենք ունենք շատ լավ փորձ ներգրավելու և աշխատելու մեր այդ ձևաչափերում, և ես իսկապես շատ շնորհակալ եմ, երախտապարտ եմ, շնորհակալ եմ և բարձր եմ գնահատում ակտիվությունը մեր խորհրդարանականների, բոլոր խորհրդարանականների, որոնք ներգրաված են այս գործի մեջ։ Նաև դուք գիտեք, որ Եվրոպայում տեղի են ունեցել Եվրոպական պարլամենտի ընտրություններ և որոշ ձևավորումներ, վերաձևավորումներ, և
դա նույնպես հանգամանք է, որը անհրաժեշտ է ճիշտ գնահատել, որպեսզի ընդգծված էֆեկտիվ պահել մեր աշխատանքը այդ ուղղությամբ, այդ խորհրդարանական վերաշխատողներում, հաշվի առնելով այս բոլոր հանգամանքները։ Շնորհակալություն։